Քեզ պատրաստում են կյանքին, թե հերթական քննություններին։ Ինչու ենք մենք սովորում բաներ, որոնք երբեք չենք օգտագործում։ Եկեք անկեղծ լինենք։ Մենք սովորում ենք ինչ-որ առարկաներից, անգիրներ ենք անում, փորձում ենք մտապահել, եւ ինչքան է հավանականությունը, որ մեկ ամիս անց մենք կհիշենք մեր անգիր արածները։ Կրթությունը պետք է պատրաստի կյանքին, ոչ թե հերթական քննություններին։ Աշխարհը շատ արագ է փոխվում։ Արհեստական բանականություն, թվային տնտեսություն, գլոբալ շուկաներ։ Եվ եթե կրթական համակարգը մնում է հնացած, չի ենթարկվում որոշակի փոփոխությունների, չեն ինտեգրվում նոր մեխանիզմներ եւ մեթոդներ, որոնք կարող են նպաստել նրան, որ հմտությունները զարգանան, բնականաբար շրջանավարտը դուրս է գալիս կյանք անպատրաստ։ Հարկավոր են հմտություններ, ընդ որում քննադատական մտածողություն, ֆինանսական գրագիտություն, թվային կոմպետենցիա։ Դիպլոմները չէ, որ կառուցում են պետություններ։ Պետությունները կառուցվում են հզոր, բարձր կրթական համակարգերի եւ հմտությունների միջոցով։ Եթե կրթությունը չի համապատասխանում գոյություն ունեցող իրականությանը, ապա ցավոք հաղթում է այդ իրականությունը։